Բարև ձեզ։ Արցանց առավոտի եթերում 4 ստուդիան է։ Այսօր մենք հյուրընկալել ենք 7-րդ գումարման ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանին։ Բարև ձեզ, Տիկին Սամսոնյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Փաստորեն ձեզ արդեն որպես նախկին պատգամավոր պետք է ներկայացնենք զրուցելիս։ Տիկին Սամսոնյան, իհարկե արտահերտ ընտրություններից հետո դուք ձեր խմբակցության կամ կուսակցության մյուս անդամները հարցազրույցներ տվել եք, նաև հայտարարություն եք տարածել, որ ընդունում եք արդյունքները։ Ես գիտեմ նաև որոշակի վերլուծություն եք արել, այդ մասին եք խոսել, հա, ինչու էսպես եղավ։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ փաստորեն արտահերտ ընտրությունների նախաձեռնողը, կարելի ասել, կամ դրան կողմ արտահայտողը խորհրդանական երկու քաղաքական ուժերն էին՝ դուք եւ Բարգավաճ Հայաստանը։ Բայց արդյունքում այդ երկու ուժերը, որոնք կողմ էին եւ շատ ավելի պնդում էին, որ պետք է անպայման լինի արտահերտ ընտրություններ, իրենք չհայտնվեցին խորհրդանում, հայտնվեցին այն ուժերը, որոնք ամիսներ շարունակ դեմ էին արտահայտվում, չէին ուզում արտահերտ ընտրություններ լինեին։ Այո, մենք շատ են ասում, ձեր արածը ձեր դուրը եկավ ԼՀԿ-ին եւ ԲՀԿ-ին, որովհետեւ մենք ենք ընդել արտահերտ ընտրությունների օրակարգի վրա եւ փաստորեն մենք դուրս մնացինք պարլամենտից։ Միչեւ հիմա մենք մնում ենք մեր այն համոզմանը, որ ճգնաժամը ներքաղաքական լուծելու այլ տարբերակ չկար եւ այդ ընտրությունները միակ տարբերակն էր եւ հիմա Հայաստանում ներքաղաքական հարաբերական կայունություն է, այսինքն չկան այնպիսի շարժումներ կամ արտախորհրդանական ուժերը չեն անում այնպիսի գործողություններ, որ դրանք վերեն ցնցումների։ Ձևավորվել է նոր պարլամենտ եւ մենք հաջողություն ենք մաղթել այս պարլամենտին եւ չենք զղջում ոչ մի անգամ, որ մենք այդ օրակարգը բերել ենք։ Միգուցե այսպես է պետք։ Դուք լավ հաշվարկել էիք, որ արտահերտ ընտրություններին մասնակցելով ինչքան քվե կստանայք։ Ձեր օրակարգը համերաշխության խաղաղության օրակարգով էր։ Դժվար է ասել, հա, որ մեր հանրությունը համերաշխություն չեր ուզում։ Վստահությամբ դուք նաև այս ընտրությունները ձեր մի քանի հարցազրույցներում ասում եք, որ սա պատգամավորի ընտրություն չէ, սա հանրաքվեի։ Այդ դեպքում Լուսավոր Հայաստանի այս տարիների աշխատանքը ինչու չգնահատվեց, եթե հանրությունը այսպեսի ընտրություն արեց, ընդ որում ասում եմ վատի եւ վատարագույնի միջև էր ընտրությունը, ուր մնաց այդ լուսավորը, լուսավոր կուսակցությունը այդ դեպքում։ Ընտրությունները շատ բարդ process են եւ այս ընտրություններում երբեք չի լինում այնպես, որ մեկին գումարած մեկը հավասար լինի երկուսի եւ դա ցույց տա քո արդյունքը։ Այսինքն process-ը, որտեղ մենք ասում ենք անկտրել ձմերուկ, որ չգիտենք ինչ է, վարդագույն կլինի, կարմիր կլինի, սպիտակ կլինի։ Եվ երբ պտտում ես այդ process-ի մեջ, շատ դժվար է գնահատել իրականում քո հնարավորությունները։ Դրա գնահատականը դու կարող ես կազմել օրինակ սոցիալական հարցումներով, որոնք վերջին հարցումները, եթե հիշում եք, ցույց էին տալիս, որ մենք անցողիկ շեմը հաղթահարում ենք։ Դրա գնահատականը կարող են տալ քարոզարշավի ընթացքում քաղաքացիները, երբ դու շփվելով նրանց հետ հասկանաս, արդյոք կա այդ վերաբերմունքը եւ նա կդառնա կոնտրոլը եւ չի դառնա։ Եվ 3 տարիների ձեր խմբակցության աշխատանքն է։ Քարոզարշավում մտնոլորտը այնպիսին էր, որ ավելի շատ մարդկանց էմոցիաները տեղի տվեցին ընտրատեղամասերում, քան բանականությունը եւ հերատեսությունը իմ կարծիքով։ Բայց դա ված չէ։ Գիտեք, դրանում մեղավոր են նաեւ այն քաղաքական ուժերը, որոնք անընդհատ խաղացին այդ էմոցիաների վրա։ Հիմա ես երբ հետադարձ հայացք եմ նետում եւ հիշում եմ մեր շփումը քաղաքացիների հետ, ես փորձում եմ հիշել, արդյոք ավելի շատ մարդ մեզ ասում էր, որ այո, համերաշխության օրակարգը ճիշտ է, ճիշտ եք մտածում, ենք պետք է համախմբվենք, թե ավելի շատ մարդիկ էին հանդիպում եւ ասում, որ կամ Քոչարյանի գլուխը պետք է կտրել, կամ Նիկոլ Փաշինյանի գլուխը պետք է կտրել։ Այն քարոզարշավի ընթացքում դու ժամանակ չես ունենում այդ ամենը վերլուծելու, բայց եթե մենք հետ ենք նայում, մենք տեսնում ենք, որ այո, մարդիկ շատ բևեռացված էին եւ այդ բևեռացված մտածելակերպը ընտրատեղամասերում քվեարկելիս որոշիչ դեր է կատարել եւ ոչ թե համերաշխությունը։ Եվ միգուցե այո, մենք առաջ էինք քաշել այնպիսի մի օրակարգ, որին մարդիկ չէին հավատում։ Շատ կարեւոր էր հավատալ այդ օրակարգին։ Երբ նայում ես երկու հակամարտող բևեռներ իրար, միգուցե լուսավորի մեջ չէին տեսնում, իրանք միգուցե մարդիկ չէին գտնում, որ լուսավորն էր այդ համերաշխության ներողը։
նրանք հավատում էին, որովհետև մենք նրանցին չէինք ասում, որ մենք կարող էինք, չէ, նրանք ոչ թե չէին հավատում, որ մենք դա կարող ենք անել, այլ իրենք չէին հավատում, որ դա ընդհանրապես կարող է կյանքի կոչվել, հասկանում եք, նրանք չէին հավատում, որ այս երկրում ներկա և նախկին իշխանությունը կարող են լինել համերաշխ, և ընտրությունը կայացել է նրա միջև ու ընտրել նախկին և ներկա։ Բայց դա մարդկանց ցանկությունն էր և բոլորիս ցանկությունն էր։ Եվ միջև այսօր համոզված եմ, որ չնայած մեր օրակարգը պարտվել է, բայց մեր երկրի այս մարտահրավերներից դուրս գալու ելքը այդ համերաշխությունն է, հասկանում եք, այլ տարբերակ չկա, որովհետև այդ նախկին ներկա անընդհատ տեղապտույտի, քննարկման տեղապտույտի մեջ մենք կորցնում ենք ապագան, որի մասին բոլորը այսօր խոսում են, բայց ոչ մեկի խոսքում դու դա չես տեսնում։ Իսկ հիմա համերաշխություն կա, կայունություն կա, ինչպես Էդմոն Մարուկյանը, հա, ընտրություններից հետո ես ուղղակի ուզում եմ մեջ բերեմ, վստահ եմ, որ ճիշտ են կարել, որ գնացել են կաժա արտահերտ ընտրության, որտեղ միակ ճանապարհը ճգնաժամը հաղթահարելու համար եղել է այդ միջոցը։ Լուսավոր Հայաստանն այդ ճգնաժամը հաղթահարելու համար թանկ է վճարել ԱՅՈ-ի իր մանդատների ժամկետը կրճատելու գնով, բայց վստահ եմ, որ ոչ մի մանդատ ավելին չարժե, քան պետության կայունությունն այս ծանր հետ պատերազմյան վիճակում։ Հիմա կարծում եք իրավիճակը կայուն է։ Իրավիճակը կայուն է։ Սա դանդաղ աշխատողում չէ։ Երկու հարց կար դրված, հա, միջև ընտրությունները։ Վարչապետի վստահության հարցը, որ արտախորհրդանական ընդդիմությունը, ինչպես նաև մենք պնդում էինք, որ վարչապետը կորցրել է իր վստահությունը, և բնականաբար պատերազմի հետևանքների վերացման հարցը։ Հիմա ընտրությունների մենք գնացինք, որպեսզի մարդիկ որոշեն, ով է լինելու իշխանությունը։ Որոշել են, հետևաբար որևէ մեկը սա վիճելու իրավունք, վիճարկելու իրավունք չունի, հասկանում եք, որքան էլ այս խորհրդանական ընդդիմությունը ձևականորեն դիմի սահմանադրական դատարան, բոլորն էլ հասկանում են, որ մարդիկ, այո, գնացել և ընտրել են վարչապետին։ Ես ձեզ ավելին ասեմ, ես վստահ եմ, որ այն մարդիկ, ովքեր եկել էին Ռոբերտ Քոչյանի հարահավաքին, այդ մարդկանց մի մասը ևս ընտրել է Նիկոլ Փաշինյանին։ Այո, մարդիկ չեն, միգուցե չեն արտահայտում, չեն բացահայտում իրենց ընտրությունը, բայց դա այդպես է, և պատկերը ցույց տվեց, որ կա վստահություն, և այդ վստահությունը կապիտալիզացվել է ընտրություններից հետո, հիմա կա խորհրդարան, որը պետք է աշխատի, և այն մարտահրավերները, որը կա, պետք է փորձի լուծել։ Եթե չկարողացավ լուծել և շարունակվեց, հա, հրետորաբանությունը իրար ոչնչացնելու, ուրեմն նշանակում է, որ խոստանում են ցույցեր, ցնցումներ եւ այլ քաղաքական ակցիաներով, հա, ինչ որ քայլեր անել, դրա համար եմ հարցին։ Գիտեք, սա ինչ է ցույց տալիս։ Ինչո՞ կարծում եք, այս խորհրդանը երկար է ապրելու եւ երկար է գոյա աշխատելու, եւ այս կայունությունը իսկապես համարում եք այդպես լավ ամուր Ես որոշում եմ չեմ ուզում կանխատեսել, որտեղ իսկապես չգիտեմ ինչ կլինի, բայց եթե իշխանությունը ներողություն, խորհրդանական ներկայիս ընդդիմությունը հենց պարլամենտական ընտրություններից անմիջապես հետո խոստանում է ցույցեր, խոստանում է բողոքի ինչ-որ ալիք բարձրացնել և առանց որևէ հիմքի, առանց որևէ օրակարգի, ես մի բան եմ հասկանում, որ այդ մարդկանց նպատակը խորհրդարան գալ կամ իշխանություն վերցնելու ոչ թե այն էր, որ իրենք լուծեն երկրի խնդիրները, այլ այն էր, որ պարզապես ունենան, ստանան իշխանություն և վերջ, և հիմա սպառնալ, թե մենք սա կանենք, նա կանենք, կամ ճգնաժամի կվերածենք, կամ դժողքի կվերածենք իշխանության գործունեությունը այս ընթացքում, գիտեք, ես դա ինչի հետ եմ համեմատում, 2017 թվականի Երևանի ավականիում, երբ մենք աշխատում էինք, կար մի խմբակցություն փոքր, որ խոստանում էր քաղաքապետանի աշխատանքը, քաղաքապետի աշխատանքը դժողքի վերածել, այո, և մենք դրա արդյունքում ինչ էինք տեսնում, որ կար աղմուկ, կար հալմաղալ, կար ինչ-որ գործողություններ, որոնք ոչ մի հարց չէին լուծում Երևան քաղաքապետարանի համար, բայց ինչ-որ սյուժեներ էին մարդկանց կերակրելու համար, հիմա նույնն է շարունակվում, այսինքն քաղաքականությունը այսօր դարձել է ցածրորակ սյուժեների տեղ, որ մարդկանց կերակրում են դրանով, որտեղ չկա խոսակցություն ընդհանրապես Հայաստանի ապագայի մասին։ Տիկին Սամսոնյան, այնուամենայնիվ դուք ձեր մեջ վերլուծել եք, դուք ձեր խնդիրը հասկացել եք որն է, դուք չանցաք խորհրդարան, մինչդեռ խորհրդանում հայտնվեցին այն ուժերը,
որոնց մասին միջև Նիկոլ Փաշինյանն էլ հա հայտարարվում էր, էլի իրենց կառավարումից դժգոհ էին, էլի խոսում էին, նո այսպես հա, չեմ սիրում այդ բառը, թալանի մասին, չգիտեմ, քաղաքական հետապնդումներ էին անում, այտենց մի խումբ մարդիկ հարստանում էին հարգեր չվճարելով եւ այլն, կարելի է շատ թվարկել, հա, եւ մարդիկ, որոնք հեղափոխության ժամանակ 18 թվականին մերժեցին այդ միսի ուժերին, բայց իրենք 21 թվականին հայտնվեցին խորհրդանում, Լուսավոր Հայաստանը, որի անունը այսպես կաշառքների, թալանի եւ այլնի հետ կապված չի հայտնվում խորհրդանում, ընտրակաշառքների հետ կապված չի հայտնվում խորհրդանում։ Բնականաբար, այո, երբ մենք քննարկում ենք մեր ներկա վիճակը, երբ քննարկում ենք մեր քաղաքական վարքագիծը, նաեւ վերլուծում ենք, թե ինչու այդպես եղավ, եւ գլխավորը, որ կանգնում ենք այն կետի վրա, որ Լուսավոր Հայաստանը մնաց չհասկացված։ Ընթացքում էլ շատ մեր քաղաքական որոշումներում, դիրքորոշումներին մարդիկ ասում էին, մենք ձեզ չենք հասկանում, դուք որոշեք, հա, դուք կողմ։ Բարդ բաներ չենք ասում, բայց մարդիկ անհավանական է, որ ասում եք չհավատացի, չհասկացան։ Գիտեք, մարդիկ չէին խորանում մեր ասացի բովանդակության մեջ։ Մարդիկ փորձում էին հասկանալ, մենք ում կողմն ենք պաշտպանում, որովհետև հասարակությանը սովորեցրել են նրան նախկինում թե ընդդիմությունը եւ թե իշխանությունը, որ դու պետք է լինես բևեռացված։ Մարդկանց սովորեցրել են նրան, որ վարքագիծը պիտի լինի այնպիսին, որ մարդը հասկանա, օրինակ, դու իշխանությանն ես պաշտպանում, թե դու ծայրահեղ ընդդիմություն ես եւ դու հայհոյում ես։ Սա է մեր հանրային ընկալման վիճակը, եւ այս վիճակից ելնելով, այո, շատ դիրքորոշումներ մարդիկ ուզում էին հասկանային, դուք ո՞ւմն եք պաշտպանում։ Մենք ասում էինք, լավ, պարտադիր է, որ որևէ մեկին պաշտպանես, դու չես կարող ունենալ քո ինքնուրույն անկախ քաղաքական դիրքորոշումը, սա անհասկանալի էր, եւ այս պայմաններում բնականաբար նպաստավոր էր նաեւ, որ Լուսավոր Հայաստանը միգուցե դուրս մնաց։ Պետք է բոլոր վերլուծությունները անել, որ ընդհանուր պատկերը հասկանալ, եւ երբեմն մենք նաեւ մտածում ենք հետեւյալը, որ մարտի 1 չէին կարել, հոկտեմբերի 27-ի մեջ որևէ մասնակցություն չենք ունեցել, երկրի բյուջեի թալաննելու, մսխելու մեջ մասնակցություն չենք ունեցել, հայհոյ չենք հայհոյել, միգուցե դրա համար մարտիկ մեջ չընտրեցին պարլամենտում, որտեղ այս պարլամենտը այնպիսին է, որ նայք Սերժի Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի պարլամենտն է։ Այսինքն, եթե անցել են այդ մարտիկ, նշանակում է ինչ որ որակական հատկանիշների համար են անցել միգուցե, եւ այդ որակական հատկանիշները կարելի է փնտրել նրանց անցյալում։ Ամեն դեպքում այդ ընդդիմադիր ուժերը ավելի շատ հանդես էին գալիս որպես երկրի, հա, անվտանգության այդ քարոզարշավի ընթացքում, անվտանգություն ապահովելու այդպեսի թեզերով, եւ ամեն դեպքում իրենք մարդկանց համոզեցին, դուք չհամոզեցիք, ես չգիտեմ, հավատացին ձեզ, հասկացան ձեզ, չհասկացան, բայց հետաքրքիր է, եթե նորից համեմատություն անենք, հա, 18 թվականի ստացած ձերքվեի հետ, ըստեյության 18 թվականին 80000 47 ձայն էիք հավաքել, այս ընտրություններում 15591 ձայն, ուր գնացին այդ ձեր ձայներում գնացին։ Գիտեք, ինչքան են հարցին ես տալիս, որ ձեր ձայները ուր գնացին, եւ շատերը մեր վերլուծությունների արդյունքում նաև հանգել ենք այն եզրակացության, որ շատերը, որտեղ կամ որոշ փորձագետների քաղաքական վերլուծաբանների կարծիքներ, որ օրինակ, հա, Բարգավաճ Հայաստանի ձայները գնացել են Փաշինյանին, որտեղ մտածել են, որ չի անցնելու, եւ այլն տվել են Փաշինյանին, որ կամ հակառակը գնացել են Քոչարյանին, որտեղ մտածում էին Փաշինյանը շատ ձայն հավաքել, որպեսզի Քոչարյանը շատ ձայն հավաքի, ինձ այդ ընտրողը այդպես է մտածել։ Այո, այդպեսի տրամաբանություն աշխատում է, եւ մեր հասկանալի է, ու պիտի տա։ Մեր դեպքում էլ, որտեղ կան մի խումբ հաստատ մարդիկ, եւ այդ մարդիկ նաեւ խոստովանել են մեզ, որ վստահ են եղել, որ մենք անցնելու ենք, մենք քնթիր չունենք, եւ որոշել են ուժեղացնել կողմերից մեկին, որպեսզի վերցնեն մեծամասնություն, կամ Նիկոլ Փաշինյանին, կամ Ռոբերտ Քոչարյանին։ Այո, այսպիսի մարդիկ կան, կամ մարդիկ են եղել, ովքեր նույնպես վստահ են եղել, որ մենք անցնելու ենք, եւ որոշել են, որ ձայն տան, օրինակ, մի նոր ուժի, որովհետեւ այնտեղ ունեն ընկերներ, առանց մտածելու, հա, որ այդ ուժը կարող է ձայներ փոշիացնել, պարզապես, որ այնտեղ ունեն ընկերներ, եւ այդպես լավություն անեն, կամ
Սա նման է, գիտեք, ինչ ոնց որ ինչ որ խաղ խաղաս, հա? Այսինքն ինչ որ խաղը դրույքներ անես, ընտրությունների ժամանակ մարդիկ արել են խաղը դրույքներ։ Լավ, սա կանցնի, սրան չտամ, այն մեկին տամ բոլոր դեպքերում, ինչ որ նման մտածելակերպ է գործել, դրա համար պատկերն այսպիսին է։ Շատ երկար կարելի է քննարկել, շատ կարելի է վերլուծել, բայց միևնույն ժամանակ ես վստահ եմ, որ մենք մինչև վերջ չենք կարող հասկանալ, թե ինչու այսպես ստացվեց։ Եվ պետք էլ չի շատ խորանալ, թե ինչու այդպես ստացվեց, պարզապես այնտեղ, որտեղ դու կոնկրետ գիտես քո սխալը ինչու՞ն է, այդ սխալների վերաբերյալ դու պետք է դասեր քաղես, այդ սխալները շտկես, առանց չարանալու, առանց հասարակության, առանց մարդկանց վրա հարձակվելու, հա, կան քաղաքական ուժեր, չէ, որոնք չեն անցնում պարլամենտական ընտրություններ, ու միանգամից հարձակվում են մարդկանց վրա, թե դուք ինչու նրան ընտրեցիք, կամ դուք ձեր ընտրությունը սխալ էր, կամ առանց որևէ շատ հանգիստ հավասարակ, այո, մարդկանց ընտրության հարցում, մարդկանց ինչ որ այդ հարցում մարդկանց մեղադրել, ես կարծում եմ դա շատ սխալ է, կատարել են իրենց ընտրությունը, լավ են արել, հաջորդ անգամ ուրիշ ընտրություն կկատարեն։ Իսկ հնարավոր համարում եք, որ 18 թվականի այն ամենայն ձեր առաջարկած երրորդ ճանապարհը ձեզ չներեցին մարդիկ։ Չեմ կարծում դա որևէ գործոն է եղել, որովհետև դա են հիշում, երբ Լուսավոր Հայաստանի անունն է ինչ որտեղ հնչում անցել։ Դրանք երրորդ ճանապարհի մասին հիշում են կոնկրետ մարդիկ, ես դες կարող եմ ասել, երբ անհրաժեշտ է լինում, քանի որ Լուսավոր Հայաստանը մաքուր ուժ է, մենք չեն կարող ասել ոչ թալանչի, ոչ կոռուպցիոներ, ոչ հոխանձնող, ոչ Արցախ տվող, ոչ մի բան չեն կարող ասել, հենց ուզում են մի քիչ ցավացնել, հիշում են երրորդ ճանապարհը, բայց ես կարծում եմ դա այլևս մարդկանց համար նշանակություն չունի եւ անընդհատ նույն բարերը կրկնել որևէ քաղաքական ուժի հասցեին, դա ժամավաճառություն է։ Տիկին Սամսոնյան, դուք ձեր հարցազրույցներում շատ բազմից եք, շատ-շատ անգամ եք ասել, որ տարբեր տեսակի ոլորտի փորձագետներով անընդհատ փորձել են Լուսավոր Հայաստանին վարկաբեկել, այս 3 տարիների ընթացքում ձեր աշխատանքը նսեմացնել, անձնական դաշտ են մտել եւ այլն։ Ովքեր են այդ ուժերը, կամ ով է այդ ուժը, որ Լուսավոր Հայաստանին փորձել է այդպես վարկաբեկել, ես ենթադրում եմ դա ոչ իշխանական, հա, ուժ է, կամ այդ կողմ, անդիմադիր կողմ։ Ինչո՞ւն են իր հերթին բավական վարկաբեկել։ Մա մի քիչ պարզաբանեք, ովքեր են դրանք, ավելի շատ։ Եվ եթե տեսեք, դրանք այն ուժերն են, որոնք ուզում էին, որ մենք եւ ԲՀԿ-ն դուրս գանք խորհրդարանից, իրենք գնան խորհրդարան։ Դա շատ պարզ է, շատ պարզ հաշվարկ է։ Եվ ամբողջ ընթացքում որևէ բան, մեդիա ռեսուրս, փող չեն խնայել դրա համար։ Մեր սխալը եղել է այն հարցում, խանգարում էինք իրենց հայտնվել խորհրդարանում։ Տեսեք, քաղաքականության մեջ հետեւյալն է, եթե դու ուզում ես իշխանություն, դու նախ պիտի լինես խորհրդարանում ընդդիմություն, որպեսզի կարողանաս այդ լծակները օգտագործել և հավակնել, դառնալ իշխանություն։ Հիմա քանի որ արտախորհրդանական ուժերը, որոնք դեռ միջև հիմա ծարավի են իշխանության և չեն ներում Փաշինյանին, որ նրանցից վերցրեց այդ իշխանությունը, իրենք ամեն կերպ փորձում էին մեզ դուրս հրել խորհրդանից, որպեսզի իրենք գան նախընդդիմություն, օգտագործեն այդ լծակները, դառնան իշխանություն։ Բայց այս իմաստով իրենց փորձը չի ստացվելու, որովհետև մենք ժողովրդի վերաբերմունքը իրենց նկատմամբ այնպիսին է, այդ երկու ուժերի նկատմամբ, պայմանականորեն ինչպես նրանց անվանում են նախկիններ, որ իրենք քաղաքագիտության ցանկացած դասական կոնֆիգուրացիայով ինչ շարժումներ ուզում է անեն, իրենք իրենց նպատակին չեն հասնելու։ Եվ ընտրությունները դա ցույց տվեցին։ Հիշում եմ, լրագրողներից մեկը շատ լավ հարց տվեց. Նիկոլ Փաշինյանը 3 տարում երկիրը հասցրեց այս իրավիճակին, բայց արդյոք դուք ինչ եք արել, որ մարդիկ միջև հիմա ձեզ չեն ներում և գնացին նորից ընտրեցին Նիկոլ Փաշինյանին։ Սա շատ խոր փիլիսոփայական քաղաքական հարց է, այսինքն երկրորդ անգամ ժողովուրդը բոլորի մտքով անցնում, բոլորը հետ էին մտածում, այո, և ժողովուրդը ցույց տվեց, որ եւս մեկ անգամ մերժեց, հա, մենք որ ասում ենք հարակվե արեց, հեղափոխության հարակվե, երկրորդ անգամ մերժեց, և սա հստակ է, շատ հստակ է վերաբերմունք որպես այս երկու ուժերին, նախկիններին, որ իրենք որևէ հնարավորություն չունեն, այսինքն մեզ պարլամենտից հանել եւ գալ նստել, մտածելով, որ իրենք դեռ կարող են շարունակել իշխանություն վերցնել այս երկրում,
իրենք դեռ շարունակում են կամ ինքնախաբերությամբ զբաղվել կամ մոլորեցնում են իրենց համակիրներին։ Ես ճիշտ հասկացա, դուք նկատի ունեք, որ եւ Հայաստան Դաշինքը եւ պատիվ ունեմա, որևէ հնարավորություն չունեն ընտրությունների միջոցով դառնալ իշխանություն։ Ոչ ընտրություն, ապագա ոչ ընտրությունների, ոչ փողոցի միջոցով, որովհետեւ ես նորից եմ ասում, երկրորդ անգամ ժողովուրդը ասեց ոչ։ Էլ ինչ միջոցառում կազմակերպենք, որ այս մարդիկ հասկանան, որ իրենք ժողովրդի համար շարունակում են մնալ անվստահելի։ Եվ երբեք ձեռք չեն բերելու այդ վստահությունը, համենայն դեպս նաև այս վարքագծով։ Մեր սխալը եղել է այն, որ մենք բավականին քաղաքակիրթ ենք եղել իրենց նկատմամբ։ Մենք իրենց, այո, մեդիա ռեսուրսներով, փորձագետներով բավականին վարկաբեկել են, բայց մենք կենտրոնացած լինելով երկրի հիմնախնդիրների վրա, կենտրոնացած լինելով մեր ծրագրերի, մեր աշխատանքի վրա, մենք ժամանակ առ ժամանակ իրենց պարզապես արհամարել ենք, մտածել ենք, միգուցե պատասխանել պետք չի, որովհետև դա բերում է փոխադարձ վիրավորանքների դաշտ, փոխադարձ հակամարտության, եւ փորձել ենք հնարավորինս քաղաքակիրթ լինել իրենց նկատմամբ, եւ դա եւս մեզ վնասել է, որովհետեւ իրենք օգտվելով մեր քաղաքակրթությունից, մեր քաղաքավարությունից, իրենց թույլ են տվել ամեն ինչ, եւ միչեւ հիմա իրենց թույլ են տալիս ամեն ինչ։ Միջև հիմա անցել են խորհրդարան, զբաղեցրել են ԼՀԿ-ի, ԲՀԿ-ի տեղը, բայց շարունակում են խոսել մեզնից, այդ թվում նաև վերջին այս նիստերի ընթացքում ու ազգային ժողովի ամբյոնից։ Հայտարարում են, որ սա այլևս նախկին ազգային ժողովը չէ, ազգային ժողով են մտել այլևս ազգային ուժեր։ Ինչ է նշանակում ազգային ուժեր։ ԼՀԿ-ն և ԲՀԿ-ն ապազգային ուժեր էին։ Եթե դուք ձեզ հրճակում եք ազգային ուժ, ես չեմ հիշում ազգային ուժ, որը երկիրը հասցրած լիներ այս վիճակին իր կառավարման տարիներին։ Եվ ինձ համար դա ազգային ուժ չէ, ինձ համար դա ապազգային ուժ է։ Հետևաբար դուք ազգային ուժ չեք, ազգային ուժեր են նրանք, ովքեր իսկապես մտահոգ են երկրի խնդիրներով եւ կապ չունի իրենց արչեվովը, Նիկոլ Փաշինյանը կլինի, Սերժ Սարգսյանը կլինի եւ թե Ռոբերտ Քոչյանը կլինի, իրենց համար առաջին տեղում դա պետությունն է եւ իր խնդիրը, դա է ազգայինը։ Դա չէ, մնացած անիմաստ խոսակցությունները։ Նիստերին հետևում եք եւ ինչ կարծիք ունեք այս խորհրդանի մասին, հարց ու պատասխան ինչպիսին է լինում, մեկը մյուսին մեղադրում է, դու թալանչի ես, դու ես ես արել, դու հայրենիք եք հանցնել, ես չգիտեմ սա ինչքան կշարունակվի, վերջը հունի մեջ կմտնի այս խորհրդանը, թե չէ, գիտեմ շատ մարդկանց, որոնք նույնիսկ ասում են, մեկ ժամից ավել չեմ կարողանում նայել այս խորհրդանի նիստերը, ինչ դիտարկում ունեք, ինչ եք նկատել, ինչ են անում, ինչով են զբաղված։ Բախտասերի էր նման աշխատանքը, դեռևս երբեր ընտրություններից առաջ մենք մարդկանց ասում էինք, եթե ուզում եք խորհրդարան, որ մի ծայրից գորան հողատու, մյուս ծայրից դավաճան, դու կարող ես ընտրել այդ խորհրդարանը։ Եվ ընտրեցին այդպիսի խորհրդարան։ Գիտեք, ինձ մոտ տպավորություն է, որ նոր խորհրդարանական ընդդիմությունը այս տարիների ընթացքում վրեժխնդրությունից, քենից դրթված, ինչքան որ իր ներսում կուտակված ասելիք ունի, փորձում է ազգային ժողովի ամբյոնից այդ ասելիքը դուրս հորդել։ Ինչքան գրառում ունի Facebook-յան, որ արել է, ինչքան գրառում ունի Facebook-յան, որ չի արել, զսպել է իրան, փորձել է, փորձում է հիմա ազգային ժողովի ամբյոնից դա հնչեցնել։ Այստեղ ապագայի մասին բնականաբար խոսակցություն չկա։ Գաղափարի մասին էլ չի կարող լինել, որովհետև այն ուժերը եւ այդ ուժերի առաջնորդները, որոնք հիմա չկան խորհրդարանում, խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է, որը վարչապետ է, Սերժ Սարգսյանի մասին է, որը չկա խորհրդարանում, Ռոբերտ Քոչյանը, որը հրաժարվեց մանդատից, այդ մարդկանց սպասարկող այս երեք խմբակցությունները անընդհատ պաշտպանելու են այս երեքի շահերը, անընդհատ փորձելու են արդարացնել այս երեքի անցած ճանապարհը, սրբադասել այս երեքին։ Յուրաքանչյուրը յուրովի, յուրաքանչյուրը իր գունեղ ներկայացումներով, իր ժանագին ինչ-որ սյուժեներով եւ այլն։ Բայց արդյոք նախագծեր եք ընդունեն։ Բայց արդյոք խորհրդարանը դրա համար է։ Արդյոք խորհրդարանը երեք հոգու պաշտպանելու համար է։ Սրա մասին մենք մտածելու ենք, թե ոչ։ Եթե այսպես շարունակվի, բնականաբար որևէ հույս ունենալ, թե խորհրդանը կարող է լինել կենթանի օրգանիզմ մեզ համար, Հայաստանի համար այսպիսի դժվար պայմաններում, բնականաբար ակնկալել պետք չի։ Մենք նման հույսեր, սին հույսեր չունենք։
Համենայն դեպս հռետորաբանությունը, գիտեք, երբ մենք ասում էինք, որ դուք գալու եք խորհրդարան, դուք Փաշինյանին ինչպես եք դիմելու, ասելու եք կապիտուլյանտ, ես վերջերս նայում էի նիստերից մեկը, Հայաստան Դաշինքի անդամներից մեկը վարչապետին հարց էր տալիս և իր հարցում վարչապետին Նիկոլ Փաշինյանի փոխարեն, վարչապետի փոխարեն, ասաց Նիկոլը, վարչապետին չէր տալիս, Սերյան Օհանյանին էր տալիս, ասաց Նիկոլը, բավական էր մեկ նկատողություն ազգային ժողովի նախագահի կողմից, և այլևս դադարեց նման պրակտիկան, այսինքն ինչի համար է պետք նման վերաբերմունք արտահայտել, նման հռետորաբանություն օգտագործել, երբ դու մեկ նկատողությունից հետո սուսուփուս նստելու ես քո տեղը։ Եվ այլևս չես զարգացնում են ինչպեսին կլինեն դիտիկին սամփոյան։ Այո, սխալ վարքագիծ է եւ ես չեմ կարծում, որ պարզապես իսկ բարձրացած հարցերի ապովանդակության մասին ինչ կարծիք ունեք։ Չկա, բա ի՞նչ հարց է բարձրացվում։ Հայաստան Դաշինքի անդամներից մեկը այս վերջերս հարցազրույցում ասում էր, ես չեմ պատկերացնում, թե ինչպես եմ գնալու խորհրդարան և այս կապիտուլյանտ իշխանության հետ քննարկեմ օրենքները։ Այսպիսին է վերաբերմունքը, հասկանում եք, պարլամենտին, բայց այդ օրենքները կապ չունի, որ իշխանությունն է բերում։ Այդ օրենքները մեր երկրում հասարակական հարաբերություն են փոխում, կարող են փոխել լավ և կարող են փոխել վատ։ Արդյոք դուք որպես պատգամավոր ձեր դերակատարումը դրանում չեք տեսնում։ Սխալ գիծ են բռնել և այս սխալ քաղաքական վարքագիծը բնականաբար տանելու է պարլամենտի լճացման, արդեն իսկ տանում է, որովհետև երբ դու քաղաքական նշաձողը դա լինի բացասական իմաստով, թե դրական շատ բարձր ես հենց սկզբում սահմանում, դա բերում է լճացման հետո, որովհետև մտածում ենք, որ 5 տարի գործելու է, չէ, եթե դու միանգամից այդ նշաձող ամենավերևում ես դնում, հետո 5 տարի դու ինչ ես անելու, իհարկե ոչ մի բան։ Քան որ Ռոբերտ Քոչյանի մասին խոսեցիք, ես հիշեցնեմ ձեր Facebook-յան գրառումը, որտեղ մինչ այդ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել էր, որ հիմա իրանք իրական անդիմություն են լինելու, հա, մոտավոր այսպեսի բան է, ուղիղ միտքը չեմ ասում, բայց դա էր, մենք վերականգնելու ենք հավատը խորհրդանական, հա, անդիմության նկատմամբ, վերջին տարիներին խորհրդանական անդիմությունը բազմաթիվ գործարքներ գնաց իշխանության հետ, կորցել վստահությունը, արձագանքել էիք Քոչարյանին և նշել էիք, որ մի խնդիր ունեիք լուծելու անձեռնմխելիության մանդատ ունենալու չդատվել, գործարքների մասին, ես չգիտեմ, շատ տարբեր ուժերի հետ են ձեզ կապել, մեկ ասում էին Փաշինյանի կամ Իմքայլի ընդդիմությունն է, մեկ ասում էին Միքայել Մինասյանի ստեղծած ուժն է, նախ կուզեմ սրա մասին, հա, տենց էլ Հակիր Չանդրադառնակ, և երկրորդ մասն է հարցի, ըստեյության Քոչյանը չվերցրեց մանդատը և ձեր այս կանխատեսումը իրականություն չդարձավ փաստորեն։ Բայց տեղի ունեցավ շատ ավելի վատ բան, գիտեք, Իշխան Սաղաթելյանը հավակնեց դառնալ ազգային ժողովի իշխանական նախագահի հանձնարարությունները կատարող անձ և որոշեց առաջադրվել փոխխոսնակի պաշտոնում։ Արդյոք սա գործարք էր, թե ոչ։ Ասում է, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը անհրաժեշտ ձայները, ով չի տվել ձայն, իր դաշինքի ներկայացուցիչները, բայց շատ մի հստակ բան պարզ է, չէ, որ իշխանությունը պատրաստ էր ապահովել անհրաժեշտ ձայները, որպեսզի պարոն Սաղաթելյանը ընտրվի, և պարոն Սաղաթելյանը հավակնում էր այդ պաշտոնին։ Գիտեք, քաղաքական պատմության մեջ առաջին անգամ է, որ գործարք այնուամենայնիվ ԿՊ-ի հետ իրենք են գնում գործարք, եթե իշխանությունն ասում է, ես քեզ կտամ բավարար ձայներ, որպեսզի դու դառնաս փոխոսնակ, նշանակում է ամեն ինչ շատ լավ է։ Եվ գիտեք, քաղաքական պատմության մեջ Հայաստանի առաջին անգամ է, որ իրեն արմատական ընդդիմադիր ուժ հրճակած առաջնորդը ուզում է դառնալ ազգային ժողովի նախագահի հանձնարարությունները կատարող մարդ։ Բայց սահմանադրության պահանջն է։ Իրենք իրենց հայտարարում են ընդդիմադիր արմատական սահմանադրության պահանջն է, երբ անհրաժեշտ է մեջ բերել սահմանադրությունը, իրենք մեջ բերում են սահմանադրությունը, երբ պետք չէ դա անել, պետք չէ դա անել։ Թող առաջադրեին, օրինակ, իրենց կալանավորված երկու գործընկերներից մեկին, նրանց երկուսին առաջադրել էին նախագահի պաշտոնում, չէ, և ասում էին, որ նրանք բացակա են, դուք խախտում եք նրանց ընտրվելու և ընտրելու իրավունք, օրինակ փոխխոսնակի պաշտոնում էլ թող առաջադրեին նրանցից որևէ մեկին, տեսնեինք ինչպիսին կլիներ իշխանության վերաբերմունքը, կապահովեր արդյոք իշխանությունը, որպեսզի լիներ բավարար ձայներ,
նրանցից որևէ մեկին ընտրելու։ Պարզ է, չէ՞, այսինքն այստեղ պարոն Սաղաթելյանը ցուցաբերում է անձնական ամբիցիա։ Ես որևէ բան չունեմ ասելու նրա անձնական ամբիցիաների, ես հարգում եմ այդ ամբիցիաները, բայց թող չհայտարարեն իրենց որպես արմատական ընդդիմություն և ցուցաբերեն հակառակ վարքագիծը։ Մեկը մյուսի հետ խոսքը և գործը ընդհանրապես չեն համապատասխանում։ Եվ ընթացքում շատ է լինելու, որ մենք տեսնելու ենք, թե ինչպես է իրեն արմատական ընդդիմություն հռչակած երկու խմբակցությունները, տարբեր այդպիսի, չգիտեմ, սամանադրական մեկնաբանություններով կամ այլ մեկնաբանություններով աշխատելու իշխանության հետ։ Բնականը պիտի աշխատեն իշխանության հետ, որովհետև մեկ խորհրդարանում են։ Մենք էլ ժամանակ առ ժամանակ, երբ անհրաժեշտ է եղել որևէ, չգիտեմ, օրենքի նախագիծ կամ որևէ որոշում, նաև երկիր այնպես իրավիճակում, բնականաբար ճգնաժամ ստեղծվի, որտեղ պետք է շատ արագ, հա, տենց զարգացման վերականգնողական այդպես քայլեր անել։ Տիկինսանցի գործարքների մասին էլ տենց հաճիշտ ուղակի խնդրում եմ, ինչ գործարք ձեր հասեին հնչող մեղադրանքների, ես կարծում եմ այդ հարցը պետք է տակ Ռոբերտ Քոչյանին, որտեղ եթե նա լուրջ մարդ է, չէ, իրեն համարում, եթե նա նման հայտարարություն է արել, ուրեմն ունի փաստեր, թող փաստերը հրապարակի։ Ես անկեղծորեն չգիտեմ ինչի մասին է խոսքը, ես էլ ինքս կուզեմ հասկանալ ինչ գործարք է եղել, որ տենց փաստերը տեսնեմ, հասկանամ։ Աշխատելու հետ կապված մի նկատառում եմ անում։ Այս օրերի ընթացքում տարբեր ելույթներ են հնչում պատգամավորների կողմից, միայն մի ճիշտ նախադասություն եմ լսել Էդուարդ Աղաջանյանը, որը եկավ Ամբիոնի մոտ և ասեց հետևյալը. «Ուզեք դուք, չուզեք, մենք մեր ծրագրերը իրականացնելու ենք»։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, ինչքան աղմկ եք, չաղմկ եք, դուրս գաք, 20 րոպե ընդմիջում ուզեք, կապիտուլյանտ ասեք, ինչ ուզում եք արեք, միևնույնը մենք ունենք սահմանադրական մեծամասնություն և մենք անելու ենք, իրականացնելու ենք մեր ծրագրերը, խելոք մնացեք։ Սա էր մեսիջը Աղաջանյանի և սա գիտեք ինչով է կարևոր։ Հիմա ասում են, չէ, օրինակ, մենք վերջերս լսեցի, էլի նորաթող պատգամավորներից մեկ ասում է, մենք Նիկոլ Փաշինյանի հետ սուրճ խմող ընդդիմություն չենք լինելու։ Հայկ Մամիջանյանն է։ Այո, այո, նախ քաղաքական փոքր, շատ ցածր մակարդակն եմ ուզում նշել, որ միջև հիմա կարող են դա որպես ինչ-որ քաղաքական արգումենտ բերել, և երկրորդը, իրենք անդադար նշում են, որ մենք ամեն գնով կանխելու ենք ապազգային բոլոր ծրագրերը։ Կներեք արտահայտության ինձ համար, գլուխները որ պատող էլ տան պարլամենտի, եթե իշխող մեծամասնությունը որոշեց ինչ-որ բան անցկացնել պարլամենտում, նա դրա հնարավորությունը ունի։ Այսինքն պետք չի փոքր բանը դարձնել մեծ շոու, մարդկանց խաբել և ներկայացնել այնպես, ինչպես որ դա իրականում չկա։ Քաղաքացիական պայմանագիրը մտադիր է ստեղծել 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով և հայտարարել են, որ ժառանգախորհրդանական ուժերին էլ են, հա, փորձելու ներգրավել այս հանձնաժողովում, Լուսավոր Հայաստանը մասնակցելու է, թե ոչ, և արդյոք դուք համարում եք, որ հանձնաժողովը ղեկավարել է, ինչպես նախնական հայտարարություններից ենք հասկանում, էլի քաղաքացիական պայմանագրի հաներկայացուցիչը, արդյոք համարում եք, որ այս պարագայում հնարավոր է լինի անաչար քննություն։ Պարլամենտի ներկա քննարկումներին հետևում եք, չէ՞։ Բովանդակությանը հետևում եք։ Ես ուղղակի հույս ունեմ, որ առաջի մի քանի օր նա գուցե այդպես ունի մեջ։ Ով ինչքան հուշկու պատասխան կտա մեկը մյուսին և կարդացնի մեկը մյուսի սխալները, նույն պատկերը լինելու է քննիչ հանձնաժողովում։ Այդ քննիչ հանձնաժողովը ստեղծվում է նրա համար, որպեսզի մեկը մյուսին խաչաձև մեղադրի, թե ով որ տարիներին բանակը ինչքան թալանեց, ով ում տարիներին ինչքան, չգիտեմ, քաղաքական բռնաճնշումների ենթարկեց երկիրը, սա է լինելու ամբողջ խոսակցությունը։ Իշխանությունը մեղադրելու է նախկին իշխանություններին, նախկին իշխանությունները մեղադրելու են ներկա իշխանություններին, և մենք այս քննիչ հանձնաժողովում բնականաբար չենք բացահայտելու ճշմարտությունը։ Դա լինելու է փոխադարձ մեղադրանքների քննիչ հանձնաժողով։ Եթե այդպիսին է նպատակը, այսինքն մենք ազնիվ չենք մեր նպատակում, որովհետև նախ ասեմ, որ պատերազմը քննող հանձնաժողովի ծրագիրը և առաջարկը եղել է Լուսավոր Հայաստանինը։ Մենք առաջարկել ենք ստեղծել պարիտետային
որ ոչ միայն իշխանությունը լինի կամ նախկին իշխանությունը լինի, այլ հավասարակշռված լինի, որպեսզի մենք կարողանանք հավասարակշռենք եւ բացահայտենք ճշմարտությունը։ Եւ նպատակը որն է, շատ կարեւոր է սահմանել քո ցանկության, քո միջոցառման նպատակը։ Եթե նպատակը ճշմարտության բացահայտումն է, որին մարդիկ իսկապես արդար են, որի մարդիկ իսկապես ծարավ են եւ ուզում են բացահայտել այդ ճշմարտությունը, արդարությունը, ապա բնականաբար ես կարծում եմ, որ այս դեպքում թե իշխանությունը եւ թե նախկին իշխանությունները, եթե փոխադարձ կամ ձևավորեն եւ ստեղծեն այդ հանձնաժողովը, իրենք չեն լինելու ազդիվ իրենց նպատակի մեջ, որտեղ ճշմարտությունը այս դեպքում չի բացահայտվելու եւ մարդիկ չեն ստանալու իրենց հարցերի պատասխանը ներգրավել այդ հանձնաժողովում։ Նախ մենք չգիտենք ինչ է ստեղծվում։ Եթե ստեղծվում է պարլամենտական քննիչ հանձնաժողով, արտախորհրդանական ուժերը դրան ներգրավելու։ Բայց Սիմոնյանը հայտարարել է, որ մենք պատրաստվում ենք ներգրավել նաեւ արտախորհրդանական։ Դրանք լինելու են ինչ-որ խորհրդատվական կամ ներկա խորհրդանշական մասնակցության ձևաչափեր, որը ես կարծում եմ ճիշտ չէ։ Ընդդորում նշել է, դրանք կարող ենք համարել այն ուժերին, որոնք ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանի հետ այդ հայտնի հանդիպմանը մասնակցել են։ Որևէ մեկը թող բարի կամք չցուցաբերի արտախորհրդանական ուժերին որևէ միջոցառման մեջ ներգրավելու։ Ինչ ավելի լավ է ստեղծվի ձևաչափ, որը իրավականորեն կամրագրվի եւ իրավականորեն կամրագրվի այն ուժերի ցանկը կամ այն պարտավորությունները, որոնք պետք է կատարվեն, ըստ դրա մենք իմանանք, որ մենք ունենք այս իրավունքները եւ մենք ունենք այս պարտականությունները տվել հանձնաժողովի նկատմամբ։ Եթե պետք է ստեղծվի հանձնաժողով, քնիչ հանձնաժողով, ներսում Դոնթի բանաձևով իրար մեջ բաժանեն, մնացածի նկատմամբ էլ բարի կանք ցուցաբերեն, դա մեզ ներողություն կարծում եմ անարդյունավետ է լինելու։ Եվ Տիկին Սամսոնյան, Լուսավոր Հայաստանը պատրաստվում է մասնակցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, եթե այո, կխնդրեմ մի փոքր դրա մասին մանրամասնարկում ենք դիմերի մասին, Վանաձորում դե հաստատ։ Այո, քննարկում ենք նպատակահարմարությունը, բնականաբար մենք նոր վերջերս ենք ընտրություններից դուրս եկել, կամ բազմաթիվ խնդիրներ, այս խնդիրները եւս պետք է հաշվի առնել։ Եվ եթե մենք հասկանանք, որ իսկապես կարող ենք մտնել մրցակցության մեջ, պատրաստ ենք մտնել մրցակցության մեջ, մենք կմասնակցենք թիմ ընտրություններին։ Այսինքն այս պահին քննարկումներ են եւ այո, Գյումրի, Վանաձոր, գուցե Արմավիր, գուցե Հրազդան, այս քաղաքներում մենք մասնակցենք թիմ ընտրություններին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ Արցանց առավոտի եթերում 4 ստուդիան էր, եւ մենք այսօր հյուրընկալել ենք 7-րդ գումարման ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանին։